Բարեզես, այս խնդիրը կոչվում է ստանալ մեծ կղզի, հաճախ նրան հանդիպում են հարցազրույցների ժամանակ, եւ առողջ միտքը նրանում է, որ մենք պետք է ստեղծենք մի հատ ֆունկցիա, որը կընդունի երկչափի զանգված, ներքին զանգվածները կունենան 0-ներ եւ 1-եր, 0-ները համարվում են ջուր, 1-երը համարվում են կղզիներ կամ կղզու անդամներ, եթե 1-երը իրար կողք են կամ իրար վրա, համարվում են ոնց որ նույն կղզու մասնիկ կամ նույն կղզու անդամ Եվ հարցն անում է, որ մենք պետք է հաշվարկենք ամենամեծ հնարավոր կղզու չափը, եթե մենք կարող ենք ցանկացած 0 դարձնենք 1։ Եկեք օրինակներով տեսնենք։ Ուրեմն պատկերացեք, ստեղ ուրեմն մեր մուտքը այս օրինակում շատ պարզ է, զանգվածի մեջ կան իհարկե ներքին զանգվածներ, որոնց մեջ կան 1-եր 0-ներ, պարզ է։ Ստեղ այս 1-ը չունի հարևան Հետևաբար վերև ներքև աջ սաղ, չէ, չունի, հարևաններ կամ ջուր են կամ ոչ մի բան, հետևաբար ինքը կղզի է համարվում, կղզի, որի չափը հենց 1 է, սա էլ է կղզի, որի չափը հենց 1 է, օքեյ, որն է ամենամեծ կղզին, որ մենք կարող ենք ստանանք, փոխելով որևէ 0 դեպի 1, դե այս օրինակում իրականում կապ չունի որ 0-ն ենք փոխում դեպի 1, օրինակ ասենք թե այս 1-ը փոխենք, եւ ահա մենք ստացանք կղզի, որի չափը կլինի 3 1, 2, 3. Ինչու, որովհետև այս երկուսը քանի որ կպած են, որովհետև վերև ներքև կպած են իրար, այս երկուսն էլ աջ ծաղ կպած են, չէ՞, հենց որ սա եւ սա համարվում են բոլորը մասնիկներ մի ընդհանուր կղզու, որի չափը 3 է։ Հենց որ եթե հարցը գնում է, եթե տրվում է մեզ սա, որն է ամենամեծ հնարավոր կղզին չափը, որը կարելի է ստանալ, մեր պատասխանը 3 է, չէ՞։ Եկեք նայենք ստեղ, ստեղ ընդհանրապես ջուր չկա, 0 չկա, հենց որ ոչ մի 0 չենք էլ կարող շուրտանք, ամենամեծ կղզին, որը հնարավոր է ստանալ, եթե մեր մուտքը սա է, դա հենց 4 է, որտեղ հենց եղած կղզու չափը 4 է, ուրիշ բան չկա։ Եթե մենք ստանանք այս օրինակը, որտեղ որ ոնց որ մենակ 0-ներ են, ամբողջովին մենակ ջուր է, որևէ 1 0, ցանկացած 0, եթե մենք դարձնենք 1, մենք ունենանք կղզի, որի չափը կլինի 1։ Դա ամենամեծ կղզին է որ մենք կարող ենք ստանանք, չէ՞, հենց որ ելքը մեր ֆունկցիայի այս դեպքում պետք է լինի 1։ Սա մի քիչ ավելի խառը դեպք է, որին մենք արդեն հիմա հեսա առանձին կուսումնասիրենք։ Այսինքն, եթե մեր մուտքը սա է, գիտեք ինչ, եկեք մի հատ ցանց նկարենք իր վրա, զուտ որ ուղղակի ավելի լավ պատկերացնենք ինչ է կատարվում։ Okay, ինչ է ստեղ։ Ուրեմն ուշադրություն դարձրեք, որ այս 1-ը Այս 1-ը եւ այս 1-ը իրար կամ կողք-կողք են կամ վերև ներքև, հենց որ կարելի է ասել, որ իրանք ոնց որ մի կղզու մասնիկ են, այդ ամբողջ կղզին ունի 3 անդամ եւ սա է, չէ՞։ Սա էլ է 1 կղզի, քանի որ այս 1-1-ը իրար վրա են կպած, չէ՞, սա էլ կողք-կողք են կպած։ Սա կղզի է, որի չափը 1 է։ Ուշադրություն դարձրեք, որ այս 1-ը եւ այս 1-ը իրար կպած չեն, այս 1-ի վերևը 0 է, աջ կողմից 0 է, ներքևից 0 է, ձախ կողմից է ոչ մի բան, հետեւաբար ինքը կղզի է եւ միակն է, հենց որ իր չափը 1 է։ Սա էլ է 1 կղզի, որի չափը 1 եւ սա էլ է կղզի, որի չափը 2, որտեղ այս 1-1-ները իրար կողք են։ Այսինքն, մեր այդ այս օրինակում մեր մուտքը ունի 1, 2, 3, 4, 5 հատ կղզի։ Եվ եթե ուրեմն հարցը լիներ հաշվարկենք, որ մենք պետք է հաշվարկենք ամենամեծ կղզու չափը, մենք վերացնենք 3, չէ՞, քանի որ ամենամեծ կղզիները ստեղ 3 են, չէ՞։ Բայց այս հարցը մի քիչ ավելի դժվար է։ Այս հարցը ասում է, որն է ամենամեծ կղզին, որը հնարավոր է ստանալ, ամենամեծ չափը կղզու, որը հնարավոր է ստանալ, փոխելով որևէ 0 դեպի 1։ Okay։ Ձեզ հուշեմ, կոնկրետ այս օրինակում իրականում չափը պատասխանը 6 է, ինչու, որտեվ եթե այս 0-ն, այս կոնկրետ այս 1-ը դարձնենք 1, մենք կստանանք կղզի, որի չափը կլինի 1, 2, 3, 4, 5, 6, okay, ու այդ ամենամեծ կղզին է, որը հնարավոր է ստեղծել։ Okay, լավ, բայց սենց նայելով պարզ է, բայց մենք պետք է կոդով այդ ամեն ինչը հաշվարկենք եւ մեր կոդը պետք է վերադարձնի ամենամեծ հնարավոր կղզու չափը։ Եթե այդ ամենապարզ է, խնդրում եմ փորձեք ինքնուրույն գրել։ Եթե չէ, շարունակեք նայել, հեսա ձեզ տամ մի հատ հուշում։ Ուրեմն, հուշումը։ Ուրեմն նայեք, մենք տեսնում ենք, որ նախ ես առաջարկում եմ, որ ձեր ալգորիթմը իրականում բաժանեք երկու մասի։ Առաջին մասը թող հաշվարկի կղզիների անդամները եւ ամեն կղզու չափը, այսինքն մոտավորապես որ դուք հաշվարկեք այս ինֆորմացիան, հա, որը ստեղ է։ Երկրորդ մասը ձեր ալգորիթմի թող անցնի ամբողջ դաշտով եւ ամեն 0-ի համար գտնի բոլոր իր հարևան կղզիները։ Քանի որ մենք արդեն հաշվարկել ենք կղզիները որտեղ են եւ իրենց չափերը, դա պարզ կլինի, չէ՞։ Մենք ուղղակի վերցնում ենք բոլոր շրջակայքի կղզիների չափերը, գումարում ենք իրար +1։ Ինչու +1, որտեղ եթե 0-ն դարձնում ենք 1, դա եւս մի հատ անդամ է, չէ՞, ավելացնում կղզուն։ Եվ դա մեզ կտա մի հատ չափ, եւ դա անում ենք ամեն 0-ի համար եւ ընդհանրապես վերադասում ենք ամենամեծ հաշվարկած չափը։ Կամ բան։ Եթե դա պարզ է, խնդրում եմ փորձենք ինքնուրույն, եւ հիմա ես կբացատրեմ ինչպես կարելի է սա իրոք լուծել։ Ուրեմն լուծումը։ Ուրեմն նայեք, ուրեմն սա մեր մուտքն է, չէ՞։ Ուրեմն նախ եւ առաջ մենք պետք է պատտվենք բոլոր անդամներով մանգալով 1, okay, ոչ դաշտը ունի 1, okay, ուրեմն սա, հեսա 1-ը, և մեզ պետք է նաև երկու ոնց որ արժեք, որ մենք պետք է պահենք կամ հիշենք, առաջինը, ուրեմն որպեսի մենք նշենք, որ սա և սա և սա նույն խմբում են, մեզ պետք է ինչ-որ խմբի նույնացուցիչ կամ ID, okay, Եկեք նենց որ միած փոփոխական ստեղծենք ID նույնացուցիչ, որը թող սկսի 2-ով։ Ինչի 2-ով, որտեղ 0-ն եւ 1-ը արդեն օգտագործված են, նենց որ եկեք սկսենք 2-ով եւ չափը զորացնենք այս բանին։ Ուրեմն, հեսա կտանք, չէ՞, մի հատ 1։ Okay, okay, դե եկեք ուրեմն նախ եւ առաջ այդ 1-ը դարձնենք 2, ինչու 2, որտեղ նույնացուցիչը բոլոր անդամների, որոնք կապած են այս կղզում, թող լինի 2։ Իրեն դարձնում ենք 2 և չափը մի հատով շատացնում ենք։ Հետո մենք նայում ենք բոլոր իր հարևաններին։ Եվ բոլոր ամեն հարևանը, որը 1 է, մենք կրկնում ենք այս նոր գործողությունը։ Այսինքն, ստեղ այս օրինակում հեսա, մենք ունենք այս հարևանը, չէ՞։ Հենց որ ինչ ենք անում, այդ հարևանը երբ որ գտնում ենք, այդ հարևանին մենք դարձնում ենք 2 և չափը մի հատով շատացնում ենք։ Հիմա իր բոլոր հարևաններին ենք նայում եւ գտնում ենք բոլոր հարևանները, որոնք որ 1 են։ Այս օրինակում միայն այս հարևանն է 1, չէ՞։ Հենց որ գալիս ենք այս հարևանի մոտ, այս հարևանին փոխում ենք դեպի նույնացուցիչ արժեքը, այս օրինակում 2, եւ իհարկե չափներ շատացնում ենք, դարձնում ենք 3։ Էլի իր հարևաններին նայում ենք, տեսնում ենք որևէ 1 կա իր հարևաններում, չէ, չէ, չէ եւ չէ, չէ՞։ Հենց որ ինքը ավարտում է իր գործողությունը եւ վերադասնում է։ Սա արվում է recursion-ով, հա, որտեղ նույն ալգորիթմը, այդ նույն կոդը մենք աշխատացում ենք ամեն կապած 1-ի համար։ Երբ որ այդ ամեն ինչը շուտ ավարտվում է, վերջ, մենք ավարտեցինք։ Եվ ինչ է ստացվում, որ մենք ոնց որ նշեցինք, որ այս քանը, այսինքն այս անդամ, այս բլոկը եւ այս բլոկը բոլորը պատկանում են նույն կղզում։ Ինչու՞, որտեղ բոլորը ունեն նույն թիվը, նույն նույնացուցիչ թիվը։ Լավ, բայց հիմա ինչ, հիմա մենք պետք է այս չափը զրոյացնենք, որպեսզի հաշվարկենք սա, բայց եթե չափը զրոյացնենք, մենք կորցնենք այդ չափը, չէ՞, մենք պետք է հիշենք այն փաստը, որ բոլոր սա է, սա եւ սա բոլորը անդամ են նույն կղզում եւ իրենց չափը 3 է, այդ իրենց չափը 3 է, ոնց հիշենք։ Դե եկեք հիշենք, որ երկու նույնացուցիչ ունեցող անդամների կղզին 3 է, okay։ Ոնց դա հիշենք, եթե մենք նաև պետք է հիշենք այս կղզու չափը, եւ այս կղզու, եւ այս կղզու, եւ այս կղզու։ Մեզ պետք է ինչ-որ ցուցակ, որտեղ որ մենք կարող ենք պահենք, ուրեմն նույնացուցիչ արժեքը եւ իր համապատասխան չափը։ Դրա համար մենք ստեղծում ենք մի հատ object, որի բանալին կլինի այդ ուրեմն կղզու նույնացուցիչը, իսկ արժեքը իր չափը, որ մենք հաշվարկել ենք։ Հենց որ ստեղ մենք պահում ենք, որ երկու ունեցող անդամները, այսինքն սա եւ սա եւ սա, իրենց կղզու չափը 3 է, հա, սա դա է նշանակում։ Հետո դրանից հետո մենք պետք է ուրեմն զրոյացնենք մեր չափը, մեր size-ը ու ID-ին, մեր նույնացուցիչը մի հատով շատացնենք։ Ու դասում ենք 3 ու շարունակում ենք մեր loop-ը։ Դե մենք ստեղ ենք, չէ՞, սկսել։ Անցնում ենք հաջորդին, եղավ 2, 1 չէ, 1 չէ, 1 չէ, 1 չէ, մեկ չի, մեկա, ահա, հեսա, կթանք այս հաջորդին, հեսա, չէ, okay, ուրեմն ինչ ենք անում, նորից կրկնում ենք այն ալգորիթմը, որը հաշվարկում է ուրեմն կղզու չափը, այսինքն մենք նախևառաջ դարձնում ենք մեկը դեպի իր նույնացուցիչը, ուրեմն չափը շատացնում ենք, դա կրկնում ենք բոլոր իր հարևաններին, դա կրկնում ենք բոլոր իր հարևաններին եւ տենց անընդհատ կրկնում ենք բոլոր հարևաններին, միջև այլ հարևան, որը 1 է, չկա։ Եվ մենք սպառում ենք մեր ալգորիթմը, հետեւաբար ու մենք այդ փաստը պահում ենք, որ այս 3 ունեցող ID-ները, այն կղզին, որի մեջ կան 3, իր չափը 3 է, չէ՞, որ հիշենք։ Okay, դրանից հետո մենք ուրեմն իհարկե նորից զորացնում ենք մեր չափը, ID-ն կամ նույնացուցիչը կղզիների միատով շատացնում ենք, դարձնում ենք 4 եւ շարունակում ենք ու ստանում ենք ու գտնում ենք այս հաջորդ 1-ը։ Ասում ենք, ահա, գտանք հաջորդ մեր խումբը, եկեք նշենք իր նույնացուցիչը, իր 4-ը, եւ նշենք, որ իր չափն է 1-ը, հենց որ նշում ենք, որ 4-ը ունի չափ 1։ Էլի տենց նույնպես շարունակում ենք, գտնում ենք այս 1-ը, էլի ոնց որ նոր նույնացուցիչը նշում ենք իրեն, ինքը կունենա 5, նշում ենք այդ փաստը, որ իր չափը 1 է, էլի, որտեղ մենք այդ ալգորիթմը փորձեցինք բոլոր հարևանների համար, բայց 1 ունեցող հարևան չկա, հենց որ իր չափը 1 է։ Ու այդքանով ավարտում ենք, հետո անցնում ենք հաջորդին, էլի չափը զորացնում ենք, նույնացուցիչը մի հատով շատացնում ենք, դարձնում ենք 6, եւ այս բոլոր այս նոր կղզու բոլոր անդամները դարձնում ենք 6 եւ ընթացքում հաշվում ենք, քանի հատ ենք մենք հանդիպել, որպեսզի մենք հետո այդ չափը ուրեմն գրենք մեր այս օբյեկտի մեջ, այսինքն մենք ստեղ նշանակում է, որ ունենք 6, որը նույնացուցիչ է այս կղզու, եւ ասում ենք, որ այդ կղզու չափը 2 է, okay? Այդքան բան, այսինքն այս առաջին ցիկլը, որ անցնում է, նրա համար է անցնում, որպեսզի մենք նշենք բոլոր անդամները նույն կղզու համար, հա, այսինքն սա նշանակում է, որ մենք ունենք ուրեմն 2, 2, 2 նշանակում է բոլոր այս անդամները պատկանում են նույն կղզուն, որի նույնացուցիչը 2 է, սա նշանակում է, որ այս 3 անդամները պատկանում են նույն կղզուն, որ նույնացուցիչը 3 է, ու չափը 3 է, սա ունի նույնացուցիչ 4, որի չափը 1 է, եւ այն, այսինքն այս ամենը մենք հիշում ենք եւ պահպանում ենք։ Okay, եթե դա է, հաջորդ քայլը բավականին պարզ է, այսինքն մենք ունենք հիմա այդ երկրորդ մասը մեր ալգորիթմի, որը ընդհանրապես պետք է պատտվել եւ գտնել 0-ները։ 0 չի, 0 է, հեսա, գտանք։ Okay, հիմա մենք գտնում ենք բոլոր իր հարևան կղզիները, իսկ կղզին ցանկացած բլոկ է, որի թիվը 1-ից շատ է, չէ՞։ Սա պարզակղզի չի, սա պարզակղզի չի, սա ոչ մի բան է, այս սա 2-ը կղզի է, չէ՞, կամ կղզու անդամ է այս օրինակում։ Okay, դե մենք ստեղ նայում ենք, ասում ենք, այդ կղզու չափը ինչ է, 3, չէ՞։ 3 գումարած, դե 0-ն եթե 1 դառնա, ինքը եւս 1 հատ անդամ է, հենց որ կդառնա 4։ Հենց որ եթե այս 0-ն 1 դարձնենք 1, մենք կունենանք կղզի, կամ կստեղծենք կղզի, որի չափը կլինի 4։ Okay, այդ հիշում ենք, ինչ-որ փոփոխականի մեջ, հա, ինչ-որ մաքսիմում փոփոխականի մեջ, այդ հիշում ենք։ Փորձում ենք այս 1-ը, դե 1-ը ընդհանրապես հարևան չունի, հենց որ իր չափը կլինի 1, այս 0-ն եթե մենք 1 դարձնենք, ինքը ունի հարևան 3, իսկ այդ հարևան 3-ի չափը ինչ է, 3, հենց որ 1 գումարած 3 եղավ 4, որ նույնն է ինչպես որ մեր եղած մաքսիմումը, հենց որ գործ չունենք, շարունակում ենք այս 0-ին, այս 0-ն էլ փորձում ենք դարձնենք 1, եւ այն եւ տենց ամեն 0-ի համար փորձում ենք, եւ անընդհատ, եթե ստանում ենք ինչ-որ ավելի մեծ կղզի, այդ մեր մաքսիմումը ուղղակի ավելացնում ու փոխում ենք, դարձնում ենք այդ ավելի մեծ արժեքը։ Տենց ամբողջ ցիկլով անցնում ենք եւ ընդհանրապես վերջում վերադառնում ենք այդ մաքսիմում արժեքը։ Okay, ուրեմն եկեք սկսենք կոդ գրել, որպեսզի մեզ հեշտացնեմ, ժամանակավոր է տեստերը ես հանեմ ստեղից, այս սենց, այսինքն ինչ է ստացվում, այս օրինակում, ընդհանրապես այս օրինակով մենք կանչում ենք իրեն, բայց ոչ մի alert-ներ բաներ չոր չլիներ, էլի։ Okay, ինչ պետք է անենք նախ եւ առաջ, եկեք ուրեմն ամբողջ դաշտով քայլենք, okay, ոնց քայլենք ամբողջ դաշտով, դե քանի որ մենք ունենք ուրեմն զանգվածի մեջ զանգվածներ, նախ եւ առաջ եկեք պատտվենք այս վերևի զանգվածով, հենց որ ասում ենք for let i equals 0, i is less than var.length, i++։ Սա կպտտվի դրսի զանգվածով, չէ, իմ ասնը կարող անենք console.log, board i, հիմա եթե սա աշխատացնենք, մենք կտեսնենք, որ մենք տպեցինք ամեն տողը մեր զանգվածին, չէ, տող արտող տպեցինք, հեսա, ինչպես տեսնում եք, մեկը մեկի բռնում է, չէ, հիմա, այսինքն ստացվում անենց, որ մենք հիմա, եթե վերագրենք board i-ը, այս սպանին, այս Constantin, row, row-ն էլ տողն է, չէ, հիմա եկեք այս տողով պտտվենք, այսինքն այս առաջին լուպը, այս դրսի լուպն է, որը կպտտվի տողերով, բայց ամեն տողի մեջ էլ մենք պետք է ամեն արժեքով պտտվենք, չէ, նենց որ մենք կստեղծենք մի հատ ներքին cycle, for let j equals 0, j is less than ուրեմն row.length, j plus. Եվ հիմա ստեղել անում ենք console. Եվ հիմա եթե վերագրենք արժեք փոփոխական Constantin row j եւ իրեն տպենք console.log value. Կտեսնենք, որ սա կտպի ամեն անդամը, չէ՞։ Ուրեմն եթե սա աշխատացնենք, սա 9-ը ջնջենք, աշխատացնենք, ահա, խնդրեմ, գրեցինք բոլոր արժեքները, չէ՞։ Լավ, հիմա ինչ պետք է անենք։ Ուրեմն եթե հիշում եք, մենք պետք է գտնենք մեկերին, չէ, որպեսի մեկից սկսենք և սկսենք ցիկլով, տենց recursion-ով, քայլել բոլոր հարևաններով, նշենք իրանց նույնացուցիչ արժեքով, հաշվարկենք իրենց չափը և այդ ամենը պահենք, չէ, ինչ-որ տենց խառը բան պետք է անենք։ Նենց որ ասում ենք, եթե value-ն 1 է, այսինքն հիմիկվա բլոկը, որը մենք ուսումնասիրում ենք 1 է, ուրեմն մենք գտանք ինչ-որ հող գտանք, հա, Կոլոմբոսը որ նոր հող գտավ է, ասեց, հետո մնացածը տեսավ, նույն միտքն է, ասենք առաջին հողի կտորը տեսանք, հիմա պետք է քայլենք, որ տեսնենք իրոք ինչքան մեծ է, հա, քանի անդամ ունի։ Okay, ուրեմն մենք պետք է ունենանք մի հատ ֆունկցիա, որը մենք օգտագործենք այդ recursion-ի համար, որին մենք կկանչենք ամեն այդ հանդիպած, այդ կպած հողատարածքների համար։ Նենց որ եկեք ստեղծենք մի հատ function compute size, հաշվարկիչ չափը։ Իրեն կկանչենք ստեղից, compute size, և ինչ պետք է իրեն փոխանցենք, դե իրեն պետք է դաշտը, չէ, տախտակը, իրենք պետք է իմանալ մենք որտեղ ենք այս պահին գտնվում, մենք գտնվում ենք i, j կոորդինատում, և իրեն պետք է նույնացուցիչը, որը ինքը կնշի բոլոր այդ անդամների համար, չէ, հենց որ id, որը մենք դեռ պետք է ստեղծենք, let id, որը կթողցի 2-ով, չէ, okay, ուրեմն սա ուրեմն կկանչի ամբողջ տախտակով, ուրեմն board, ինչեր, i, j, և id, okay, ստեղ ինչ ենք անում, ինչ պետք է ստեղ անենք, ուրեմն նախ և առաջ մենք պետք է board-ի i և j-ը վերագրենք id-ին, հիշում եք, որ մենք մեկերը սկսեցինք փոխել դարձնել 2, ինչու, որտև 2-ը նույնացուցիչն է, չէ, այդ օրինակում Այսինքն ստեղ այս ID-ն, հեսա, ID2, այդ նույնացուցիչն է, որին մենք վերագրում ենք այդ բլոկի մեջ, այսինքն մենք այդ բլոկի 1-ին փոխում ենք, դարձնում ենք նույնացուցիչ արժեքը, այսինքն 2, այս օրինակում, այս առաջին ցիկլում։ Լավ, այլ ինչ ենք անում։ Հիմա մենք պետք է գտնենք բոլոր իր հարևաններին։ Լավ, ոնց գտնենք իր հարևաններին։ Դե պատկերացեք IJ մենք գտնվում ենք օրինակ ստեղ, չէ՞։ Որպեսզի մենք ստուգենք իր ձախ կողմի հարևանին, դե հիշեք, որ i-ը ինդեքսն է, որը հաշվարկում է, թե մենք որտեղ ենք այս ընդհանուր զանգվածների մեջ էլ, j-ն էլ ինդեքսն է այս զանգվածի մեջ։ Հենց որ եթե մենք ստեղ ենք գտնվում, մենք եթե անենք j-1, մենք ուսումնասիրենք իրեն, եթե անենք j+1, ուսումնասիրենք իրեն, չէ՞, ձախ աջ։ Այսինքն մենք ստեղ կարող ենք անենք սենց բան, compute size board նույն այն է, որտեղ նույն զանգվածի մեջ ենք մեկ մնում, բայց j-ը մի հատ ձախ ենք գնում, մի հատ աջ, նենց որ j-1, j-1 հետո id, և դա իր այդ ամբողջ recursion-ի արժեքը գումարում ենք աջ recursion-ի արժեքով, նենց որ compute size, board, i, j+1, որպեսի աջ կողմից ստուգենք, և id, Հիմա մենք պետք է ստուգենք վերև ներքև, չէ, նենց որ էլի compute size, board, հիմա, որպեսի մենք, եթե պատկերացեք, էլի ստեղ ենք գտնվում, չէ, որպեսի մենք իրեն փորձենք, մեր j-ը մնում է նույնը, բայց i-ը, այսինքն այս դրսի ինդեքսների դրսի ինդեքսը պետք է մի հատ հետ գնա, որպեսզի մենք պլուպ թռնենք ստեղ, չէ՞։ Հենց որ մենք անում ենք i-1 եւ նույն j-ը եւ id, հետո անում ենք compute size board i+1, որպեսզի մենք ստեղից ստուգենք հաջորդը, հաջորդ զանգվածը, չէ՞, տակի զանգվածը, այսինքն տակի բլոկը ստուգենք, i+1, նույն j-ը եւ id։ Եվ մենք նաեւ այս ամենին պետք է գումարենք 1, ինչու 1, որտեվ մենք պետք է հաշվարկենք հենց մեր բլոկը, չէ՞, այսինքն ինչ է ստացվում, որ մենք վերադառնում ենք մեր բլոկի չափը, որը 1 է, իհարկե, եւ բոլոր հարևան բլոկերի չափը ամբողջը կպցնում ենք իրար եւ վերադառնում ենք որպես ընդհանուր արժեք։ Բարձա։ Okay, այսինքն սա վերադառնում ենք հիմա։ Բայց այստեղ մի քանի խնդրեմ կա։ Առաջին հերթին մենք միայն սա ուզում ենք հաշվարկենք այն բլոկերի համար, որի ներքին արժեքը 1 է։ Չէ՞, հենց որ պետք է անենք sense մի բան։ Եթե board-ի i j արժեքը 1 չի, այդ դեպքում եկեք ուղղակի վերադասնենք 0, հաշիվ չի, այսինքն ուղղակի 0 է, այսինքն չենք հաշվում, հա, այսինքն ստացվում է սենց բան, պատկերացրեք դուք ունենք, օրինակ այս կղզին, չէ, սա կվերադասնի 0, սա կվերադասնի 0, սա կվերադասնի 0, եւ մենք գումարենք ինքն իրեն, որը 1 է, հենց որ այս կղզու չափը կլինի 1, պատկերացրեք։ Այսինքն այն կղզիները, որոնք որ 1 չեն, կվերադասնեն իրենց չափերը, այն կղզին, այն բլոկերը, որոնք որ կղզի չեն, որոնք որ ջուր են կամ եւ այլն, կամ ոչ մի բան, կվերադասնեն 0 եւ հաշիվ չի լինի։ Okay, բայց այստեղ էլի վտանգ կա։ Այս i-ը եւ j-ը կարող է դաշտից դուրս լինի, չէ՞։ Օրինակ պատկերացրեք, մենք առաջին դեմ 1-ը սա է, չէ՞։ Եթե մենք ստեղից անենք i-1, մենք կստանանք -1 որպես i-ի ինդեքսը, որը ընդհանրապես զանգված չունի, այսինքն այս 1-ը վերև չունի, չէ՞, այնտեղ վերևի զանգված չկա։ Հենց որ եկեք այս if-ում ավելացնենք էլի մի քանի օրենքներ, որպեսզի հաստատենք, որ մենք հանկարծ դաշտից դուրս չգնանք։ Դե մենք գիտենք, որ որևէ ինդեքս, որը զանգվածի մեջ է մտնում, -0-ից ներքև չի կարող լինի, չէ՞, զանգվածները սկսում են 0-ից ու գնում են վերև, չէ՞։ Հենց որ ստուգում ենք, որ եթե i-ը ավելի քիչ է քան 0 կամ j-ը ավելի քիչ է քան 0 կամ այդ բոլոր դեպքերում, եթե մենք 0-ից քիչ ենք, այսինքն դաշտից այս կողմից դուրս ենք եկել, կամ ներքին բլոկի արժեքը 1 չի, այդ բոլոր դեպքերում հաշիվ չի, այսինքն եթե մենք դաշտից դուրս ենք եկել, ինքը դատարկություն է, հաշիվ չի, եթե 1 չի, ուրեմն էլի հաշիվ չի, okay։ Նաև պետք է ստուգել, որ զանգվածի մյուս կողմից դուրս չգանք, հենց որ եկեք ստուգենք, որ ուրեմն i-ը ավելի, եթե i-ը ավելի մեծ է կամ հավասար, ուրեմն board-ի երկարությանը, կամ, այս մի քիչ մեծացնեմ, կներեք, մի րոպե, կամ, եթե ուրեմն j-ը, կամ եթե j-ը ավելի մեծ է կամ հավասար, ուրեմն board i.length-ին, բոլոր այս դեպքերում այս ամեն ինչը նշանակում է, որ ինքը, հա, այս կամ։ Ուրեմն, ինչ է կատարում ստեղ, որ այս ամեն ինչը ստուգում է ընդհանրապես, որ մենք դաշտից դուրս չգանք, եւ սա ստուգում է, որ այն բլոկի մեջի արժեքը 1 է։ Եթե ցանկացած բան տենց բռնում է, վերադառնում ենք 0, հաշիվ չի։ Միայն այն դեպքում, եթե մենք դաշտի մեջ ենք եւ այդ բլոկի արժեքը 1 է, միայն այդ դեպքում մենք արդեն մտնում ենք ու անում ենք այս ամեն ինչը, այսինքն արժեքը այդ բլոկի փոխում ենք, դարձնում ենք տրված նույնացուցիչ արժեքը եւ վերադասում ենք որպես հաշիվ իրեն, այդ 1-ը եւ բոլոր իր հարևանների չափերը միասին եւ վերադասում ենք հետ։ Okay, ուրեմն սա մեզ կվերադասնի չափը։ Չափը այս նույնացուցիչի, հենց որ հիմա մենք պետք է հիշենք, որ այս նույնացուցիչը ունի այս չափը, հենց որ եկեք ստեղծենք մի հատ object, որի մեջ մենք կդնենք այդ արժեքները, այսինքն նույնացուցիչը բանը կղզու եւ իր համապատասխան չափը, հենց որ մենք անում ենք ուրեմն map id size, կամ բան։ Հիմա ID-ին նույնացուցիչը, քանի որ մենք դուրս եկանք ու շարունակում ենք, մենք պետք է մի հատով շատացնենք, որ հաջորդ հանդիպած կղզին ունենա նոր նույնացուցիչ, հանգած չկրկնենք։ այդքան բան։ Այսինքն առաջին մասը մեր ալգորիթմի մենք արեցինք։ Եկեք ստուգենք, եկեք ստեղ debugger դնենք։ Եվ ստեղ debugger դնենք։ Սա աշխատացնենք։ Okay. Ուրեմն մուտքը մեր, ինչպես տեսնում եք, սա է, չէ, որը նույնն է, ինչպես որ սա։ Սա մեր մուտքն է, չէ, սա մեր դաշտն է։ Հիմա, երբ որ մենք ավարտենք, նայեք ստեղ։ Տեսակ ինչ եղավ։ Այս առաջին այս կղզին, այս մեկը։ Մենք դարձրեցինք երկուներ։ Այսինքն առաջին մեր նույնացուցիչը։ Այս կղզին դարձրեցինք 3-ներ, այս կղզին նշեցինք 4-ով, այս կղզին 5-ով, այս կղզին 6-ով։ Այսինքն մենք ունենք ստեղ հիմա 5 հատ կղզի, որոնք որ բաղկացած են 2-ից, 3-ից, 4-ից, 5-ից և 6-ից։ Հիմա, բացի դրանից մենք ունենք այս օբյեկտը, որի մեջ մենք հիշում ենք ամեն կղզին ինչ չափի է։ Ստեղ նշում ենք, որ այն կղզին, որը ունի նույնացուցիչ 2-ներ, ունի չափ 3։ 3-ները ունեն 3, հեսա 1, 2, 3, տեսնում եք, 3-ները ունեն 3։ 4-ը, հեսա 4-ը միակն է, հեսա 1, 5-ը ունի 1, ուրա 5-ը հեսա 1, 6-երն էլ, այն կղզին, որի անդամները 6 են, իր ընդհանուր չափը 2 է, հեսա, 6-երը ունեն 2, okay, okay, ուրեմն փաստորեն մեր առաջին մասը, մեր ալգորիթմի աշխատում է, դե ինչ մնաց, դե մնաց ընդամենը, որ մենք մի հատ էլ ցիկլ անենք, հա, այս ամեն ինչով, եւ ամեն անգամ մենք հանդիպենք 0-ին, գտնենք իր հարևան կղզիները, իրենց չափերը գումարենք իրար պլյուս 1, որպեսի այդ 0-ի տեղն էլ հաշվարկենք, և ընդամենը վերադասնենք այդ ամբողջ հաշվարկների ամենամեծ չափը, մաքսիմումը։ Բրծավ, դե եկեք կոդը գրենք։ Ուրեմն, ինչ ենք անում։ Մեզ մի հատ էլ է պետք ցիկլ, հենց որ իրականում այսքանը կոպիա կանեմ, այսպես։ Այսպես և Բայց այս անգամ մենք մանենք գալիս 0-ներին, չէ, հենց որ ասում ենք, եթե արժեքը 0 է, ապա այդ ժամանակ արդեն մենք պետք է հարևաններին նայենք և մանգանք կղզիներին։ Okay, եկեք ստեղծենք մի հատ ֆունկցիա, որը հենց դա էլ կանի։ Հենց որ պատկերացեք ունենք ինչ-որ function, compute islands, ինչ-որ սենց մի բան։ Իրեն ուրեմն կանչում ենք այստեղից և ինքը մեզ կվերադասնի ինչ-որ չափ, չէ, size, ինչու չէ, ինքը մեզ կվերադասնի ինչ-որ չափ, հիմա մենք պետք է ունենանք ինչ-որ maximum, let max, որը թող սկսի 0-ից և ընդամենը ստեղ ասում ենք, եթե size-ը ավելի մեծ է, քան մեր տրված maximum-ը, ապա այդ ժամանակ մեր maximum-ը դարձնում ենք տրված չափը, չէ, ու հետո վերջում վերադասնում ենք մեր մաքսիմումը, այդքան բան, okay, մնաց իրականում այս ֆունկցիան աշխատի, okay, ուրեմն իրան պետք է փոխանցելի ինչ-ինչ ինֆորմացիա իրան պետք, որպեսզի ինքը տախտակի վրա ուսումնասիրի ու հասկանա հարևանները ով են, իրեն հենց տախտակն է պետք, իրան պետք է հասկանալ որտեղ է այս տախտակում հիմա մենք որտեղ ենք, հա, այդ 0-ն որտեղ է, հենց որ փոխանցում ենք i եւ j Եվ իհարկե, երբ որ ինքը հարևաններին տեսնի և տեսնի, որ իրանք կղզի են, ինքը իրանք կղզու չափը պետք է ստանա։ Իսկ չափը մենք ուրեմն պահել ենք այս map-ի մեջ, չէ՞, հենց որ նաև եկեք փոխանցենք այդ map-ը։ Հենց որ այս border i-ը և j-ը և map-ը գալիս են ստեղ։ Okay, հիմա ստեղ մենք պետք է նայենք մեր հարևաններին։ Okay, հիմա ինչպես նայենք մեր վերևի հարևանին։ Դե i-1, չէ, այսինքն դրսի զանգվածների ինդեքսը մի հատ հետ ենք տալիս, որպեսի վերևի զանգվածին ուսումնասիրենք։ Հենց որ ասում ենք, եթե board i-1, j, հիմա ոնց ստուգենք, որ, okay, նայում ենք վերևի բլոկին, ինչ պետք է նայենք այդ վերևի բլոկի մասին, պետք է նայենք, որ ինքը կղզի լինի, չէ, հիմա մենք բոլոր կղզիներին դնել ենք նույնացուցիչներ, չէ, որոնք որ 2 են կամ ավելի մեծ, համենայնդապես 1-ից ավելի մեծ են, հենց որ ստուգենք, որ եթե սա ավելի մեծ է քան 1, ուրեմն մենք գիտենք, որ մենք գտանք մի հատ կղզի, չէ՞։ Բայց այստեղ վտանգ կա, բա որ մենք արդեն ամենավերևի զանգվածի վրա լինենք։ Եթե անենք -1, մենք կստանանք -1 ինդեքս, ու այնտեղ զանգված էլ չկա, այսինքն մեր վերևը չկա էլ, փուստ է։ Հենց որ եկեք ստուգենք, որ եթե որ այն մինուս 1 ավելի մեծ է կանց հավասար 0-ին եւ նոր, այսինքն ստուգենք որ սահմանից դուրս չենք եկել, հետո նոր ստուգենք որ այդ զանգվածի մեջ ուրեմն մեջի բլոկի արժեքը իրոք ավելի մեծ է քան 1, այսինքն բան է, կղզի է։ Եթե այո, մենք ուրեմն, օքեյ, խնդիր չկա, ուրեմն հիմա այդ սա մեզ կտա այդ նույնացուցիչը այդ կղզու, որից, չէ, այսինքն const id sense, հիմա մենք այս id-ից ոնց ստանանք իր համապատասխան չափը, դե map-ի մեջ կա, չէ, նշված, հենց որ map id, սա էլ մեզ կտա չափը։ Ուրեմն մենք կարող ենք մի հատ չափ պահենք, size, որի նախնական թող լինի 1, ինչու 1, որտեվ Հիմիկվա 0-ն մենք դարձեցինք 1, չէ՞, հենց որ արդեն մի հատ առաջ ենք, այդ 1-ն է, պլյուս իրեն կգումարենք այս չափը, հենց որ կասենք size պլյուս հավասար է այս արժեքը, չէ՞։ Okay, այսինքն հիմա եթե մենք sense անենք, return size, սա կաշխատի այն առումով, որ մենք միայն ուրեմն 0-ի համար կստուգենք միայն վերևի բլոկին, բայց մենք նաև պետք է ստուգենք մնացած հարևաններին, չէ, ձախից, աջից եւ ներքևից։ Հենց որ մենք կանենք sense մի բան, եթե ուրեմն i plus 1, որը կստուգի ոնց որ ներքևին հարևանին, հա, տակի բլոկին, բայց պետք է ստուգենք, որ սահմանից դուրս չենք եկել, հենց որ եթե սա ավելի քիչ է const ուրեմն board.length Եվ ուրեմն board i plus 1 j, եթե դա արժեքը ավելի մեծ է քան 1, այսինքն դա էլ է կղզի, նոր սա կրկնում ենք։ Բայց մի րոպե, չենք կրկնում, այն առումով, որ հիմա պետք է անենք plus 1, sense։ Okay, այսինքն sense մենք կստուգենք նաև վերևը, հետո ներքևը, հետո եւ այլն, չէ՞։ Okay, ու սա եկեք նորից կրկնենք ուրեմն ձախի համար եւ աջի։ Հենց որ ստեղ ուրեմն անում ենք ոչ թե i plus 1, այլ j plus 1 եւ ստեղ ասում ենք board i, ահա, plus 1 որպեսզի լինի ստեղ i-ը, ստեղ j plus 1-ը, այսինքն կոմբինացիաները սենց են, i minus 1, i plus 1, հետո j minus 1, j plus 1, որպեսզի j-ը երբ որ անենք plus 1 minus 1 աջ ձախ ենք ստուգում, i minus 1 plus 1 վերև ներքև, okay? Վերևի ու ներքևի հարևաններ է, այսինքն։ Տակ, ուրեմն j plus 1-ը, որպեսի լինի, ուրեմն ավելի քիչ քան տախտակը, ներքին տախտակի չափը, ճիշտ է, այս էլ i j plus 1, ահա, եւ այս ամեն ինչը հիմա նաեւ կրկնում ենք j minus 1-ի համար, ուրեմն j minus 1-ը պետք է լինի ավելի մեծ կամ հավասար 0-ից, board j minus 1 j minus 1 գիտեք ինչ է, որ հերթականությունը մի քիչ ճանապարհական լինի, եկեք sense անենք, որ լինի minus plus minus plus, okay, լավ, okay, դե եկեք տեսնենք սա կաշխատի թե չէ, եկեք աշխատացնենք, հա, մի րոպե, պետք է debugger-ով նայենք, տեսնենք ճիշտ է թե չէ, մի րոպե, մի հատ debugger դնեմ ստեղ, աշխատացնում ենք, ահա, սա նախնական դիպագրն է, ահա, max-ն մեր 8, հեն, ինչու 8, ինչու ոչ ավելի տրավանական թիվ, միգուցե ստեղ մի հատ վտանգ եմ տեսնում, ես նայելով իրական, վտանգը նրանում է, որ մենք բոլոր հարևան կղզիների չափերը գումարում ենք իրար, չէ՞։ Բայց խնդիրը նրանում է, որ բա որ նույն կղզին լինի համեր կողքը, համեր տակը, կարող է չէ տենց լինի, պատկերացրեք ջուրը ու սենց կղզին սենց է գալիս, չէ, օրինակ, նենց որ մենք չենք կարող ուղղակի ամեն կղզին սենց գումարենք, դրա տեղը մենք պետք է ուղղակի նախ եւ առաջ հավաքենք բոլոր հարևան կղզիների ID-ները եւ նայենք, որ հանգած չկրկնվեն։ Եվ հետո նոր այդ բոլոր կղզիների ուրեմն չափերը նոր հավաքենք ու գումարենք իրար։ Հենց որ ինչ ենք անում։ Եկեք ստեղծենք մի հատ object let, չգիտեմ, islands կղզիներ, որը թող լինի մի հատ sense object։ Այս object-ը թող հիմա արժեքները, որ մենք ստանում ենք, եկեք դնենք image islands ID Torlini iş Havapatıstan çapı. Ima նույնը ստեղ ու ինչ կստացվի, որ եթե s ID-ն եւ s ID-ն հանգած լինեն նույնը, ինքը ոնց որ նախորդի վրայից կգրի, այսինքն վերջում մենք կստանանք մի հատ object, որը կունենա որպես բանալի միայն նույնացուցիչները կղզիների շրջակայքի, հա, հարևանների, որոնք կտել են, որոնք չի կընկնվի, որտեղ բանալին չի կարող կընկնվի, եւ իրենց համապատասխան արժեքները, չափերը։ Հիմա մեզ մնաց ընդամենը այդ չափերը գումարենք իրար եւ ավելացնենք այս մեկին։ Հենց որ հիմա մենք անում ենք sense բան return object.values արժեքները բոլոր այս բաների, այս islands-ի եւ իրենց պետք է գումարենք իրար։ Ոնց գումարենք իրար reduce-ով, այսինքն մենք ունենք հիմա զանգված բոլոր այդ չափերի reduce-ով մենք կարող ենք գումարենք իրար։ Հենց որ ստեղ ունենք agar val, վերադասում ենք agar plus val եւ նախնական թիվը թող լինի 0։ Սենց մի բան։ Եվ անում ենք 1 plus, այս մեկը էլ պետք չի մեզ։ 1 plus այս ամեն ինչը։ Այսինքն ինչ է, այս էլ պետք չի։ Ուֆ, այսինքն ինչ է ստացվում, որ մենք հիմա ունենք այս object-ը, որի մեջ մենք որպես բանալի կդնենք բոլոր նույնացուցիչները հարևան կղզիների եւ որպես արժեք այդ կղզու չափը։ Վերջում մենք բոլոր այդ հարևան կղզիների չափերը գումարում ենք իրար, այսպես reduce-ով եւ ավելացնում ենք, գումարում ենք նաեւ 1 հիմիկվա այդ 0-ն, որ դառավ կղզու անդամ, այդ բլոկի համար։ Okay, հիմա եկեք աշխատացնենք, տեսնենք ինչ կլինի։ Max 6, որը ճիշտ է, okay։ Ահա, հիմա մեր ալգորիթմը ճիշտ է աշխատում, հիմա եկեք մի հատ վրայով անցնենք, որ էլի հասկանանք ինքը մոտավորապես ոնց է աշխատում։ Ուրեմն, մեզ տրվում է այս երկչափի զանգվածը, չէ՞, այս օրինակում սա, բայց դե կապ չունի։ Առաջին հերթին մենք այս զանգվածով պատտվում ենք եւ նշում ենք, որ օրինակ այս երկուսը նույն կամ այս երեքը, ներողություն, սա, սա եւ սա նույն կղզու մասնիկ են, չէ՞, ոնց նշենք, նշում ենք տալով մի նույնացուցիչ, օրինակ 2, հենց որ սա դասում ենք 2, սա դասում ենք 2, սա դասում ենք 2, որպեսզի մենք հասկանանք իրանք բոլորը մի բան են, մի կղզի են։ Նաև մենք հիշում ենք այն փաստը, որ 2-ը, կամ այն կղզին, որի նույնացուցիչը 2 է, ունի չափ 3, այս օբյեկտի մեջ, okay, այս ամբողջ այս առաջին բլոկը մեր ալգորիթմի անում է դա։ Երկրորդ բլոկը մեր ալգորիթմի, ուրեմն անցնում է ամբողջ տախտակով, ման է գալիս 0-ներին։ Հենց 0 է տեսնում, իր բոլոր հարևաններին նայում է եւ գտնում է բոլոր կղզիներին։ Այդ կղզիների չափերը մենք արդեն գիտենք, հենց որ գումարում ենք իրար, պլյուս 1, որպեսզի հաշվարկենք նաեւ հենց այդ հիմիկվա բլոկը։ Եվ դա վերադառնում ենք եւ ընդհանրապես ստուգում ենք, որ այդ չափը ավելի մեծ է թե մեր եղած ամենամեծ չափին։ Եթե ավելի մեծ է, ուրեմն մեր եղած չափը ավելացնում ենք այդքանով կամ դարձնում ենք այդ նոր չափը, եւ դրանից պատտվում ենք, հետո վերջում վերադառնում ենք այդ չափը, այսինքն ամենամեծ հաշվարկած չափը, որ մենք հանդիպել ենք այդ ամբողջ ցիկլի ընթացքում։ Հիմա եկեք այն տեստերը հետ բերենք, որ կային ամենասկզբից, եւ տեսնենք աշխատում են թե չէ։ Ուրեմն true, okay, առաջինը աշխատեց։ False, նշանակում է ինչ-որ տեղ սխալ ենք արել, հետո true ու true, okay, այսինքն սա ճիշտ է աշխատում, այս երկուսը ճիշտ ենք աշխատում, սա սխալ է աշխատում, ինչու, դե այս օրինակում բոլորը 1 են, չէ՞, այսինքն ամբողջ դաշտը 1 է, ամբողջ դաշտը մի կղզի է, նշանակում է 0 չկա իր մեջ, 0 չկա իր մեջ, դա նշանակում է, եթե 0 չկա իր մեջ, որ այս if-ի մեջ մենք երբեք չենք մտնի, եթե այս if-ի մեջ երբեք չենք մտնի, այս maximum-ը երբեք չենք փոխի, հետեւաբար այս maximum-ը կվերադառնի 0։ Բայց ինչ է ստացվում, եթե նույնիսկ մի հատ 0 լինի, այդ 0-ը մենք կդարձնենք կղզի, չէ՞, գոնե մի հատանոց կղզի։ Ու ամենաքիչը մենք կստանանք կղզի, որը կլինի կունենա մի անդամ, չէ՞։ Այսինքն, եթե max-ը 0 է, ապա այդ դեպքում մենք գիտենք, որ միակ վարիանտը, որ տենց կարող է լինի, որ եթե ամբողջ դաշտը լինի 1, այսինքն ամբողջ դաշտը լինի հող, ամբողջ դաշտը լինի մի հատ մեծ կղզի։ Այդ դեպքում եկեք վերադասենք հենց ամբողջ դաշտի չափը, որը դե քանի որ երկչափի բանը զանգված է, մենք կարող ենք իրան տափակացնենք եւ վերցնենք իր երկարությունը, հենց որ return board.flat.length Flat նշանակում է ինքը ոնց որ տափակացնում է իրան, flat եթե արժեք չուղարկեք, ինքը by default 1 խորությունով է ինքը իրան տափակացնում, բայց դե 1 խորությունը մեզ հերիք է, տափակացնում է ու վերադառնում է իր ընդհանուր երկարությունը։ Հենց որ հիմա եթե աշխատացնենք, ստանում ենք true, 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 true։ Այդքան բան։ Այս լուծումը բնականաբար ես post կանեմ ուրեմն մեր վիդեոյի տակ։ Հույսով եմ այսքանը բարձր Մենք շուտով կհանդիպենք։ Առաջ